Վերջին շրջանի Հայաստանի քաղաքական ճաշտի մեջ մեծակույն երևույթները մեկը կարելի համարել Հայաստանի Հանրապետության առաջին նախագահին Լևոն Դեր-Պետրոսյանին այցելությունը ճաշտակցության, որը ընթացքին նշենք, որ նախ հանդիպումը դեր ունեցավ այսօր սեպտեմբեր 29-ին Սիմոն Վրացյան կենտրոնի մեջ, որուն ընթացքին ներգային ճաշտակցության կողմը Բյուրո ներգայացուցիչ Հրանտ Մարկարյանը եւ Քերակյու մարմնի ներգայացուցիչ Արմեն Ռուստամյանը, իսկ Լևոն Դեր-Պետրոսյանին գուցեր նախկին արդախին կորդոս նախարար Ալեքսանդր Արզումանյանը։ Ես հարցը վիդիտեմ շատ իր նախնական ծեվի մեջ, նախնական իր մագարտագին վրա։ Ճաշտակցությունը ինչպես կրծավ հաղթահարել անձնական վիրավորանքը, գազմագերբության հանդեպ եղած անարդարությունները եւ այն բոլոր ձանր վերքերը, փերը, որ իր հետ կփերեր դագավին 1994 թվականին, երբ Լևոն Դեր-Պետրոսյանը երկրի մեջ արգիրեց կուսակցության կորձնեությունը։ Ճաշտակցությունը ինչպես կրծավ իր մեջ ուժ գտնել նման հանդիպումը ընդառաջելու եւ այս հանդիպումի մեջ քաղաքական եւ ազգային արժեք տեսնելու։ Լավ, ուրեմն նախ ասեմ, որ այս ինչպես ակնարկեցիր արդեն Հովան, այս հանդիպումի փափակը ցանկությունը եւ թիմումը կատարվեցավ նույնին կբարոն Դեր-Պետրոսյանի կողմէ։ Ճիշտ է, որ դասամյագիմը ընթացքին ամբողջ եւ քիչ հնալավելի մոտ 15 տարի արդեն ճաշնակցությունը բավական այսպես բաճար ուներ պարոն Դեր-Պետրոսյանեն, ասենք, վշտացած լալու, նեղացած լալու եւ ավելին։ Այսինքն մեր իրականության մեջ պարոն Դեր-Պետրոսյանը եղավ այն նախագահը, որ ճաշնակցության թռները փակեց, նույն այն գետրոնի թռները, որ ինք եկավ այսօր մուտք կորզելու եւ իր, ասենք, բարեմաղթությունները բերելու ճաշնակցության ղեկավարության։ Ճիշտ է, ասիգա Թյուրին որոշում չէր մեր կողմէ, սակայն կգարձեմ միակ որոշումներ ընդունիլը պարոն Դեր-Պետրոսյանին, որովհետև քաղաքականության մեջ ողագալությունը չընդունվիր, քաղաքականության մեջ ողագալության հղացքը անընդունելի բան է, մանավանդ երբ այդ քաղաքականությունը հայ ժողովրդի վերելքին, հայ ժողովրդի, ասենք, աբակա դեստականներուն համար առաջ տարվող քաղաքականություն է։ Ճաշնակցությունը ինք իրեն չեր գրնար այդ իրավունքը տալ մերժելու, ողագալությամբ թիմակալելու պարոն Դեր-Պետրոսյանի թիմումը։ Ասիկա առաջին, երկրորդ, կգարձեմ նույն փաստը արդեն, որ պարոն Դեր-Պետրոսյանը որոշած էր եւ ուրեմն թիմումը ած էր այցելել ճաշնակցության, կգարձեմ ադիգա արդեն շատ խոսում փաստ է, թե ինք իր անցյալի առարկներուն ուղղությամբ ինչպիսի պետք է որ եզրակացություններու եւ վերարժուններու հասած ըլլա։ Ադիգա իրենց կինա այդ մասին ակնարկելը խոսելը, ես չէի ուզեր իրենց տեղ, ասենք, որևէ հայտարարություն կատարել, բայց եւ այնպես կգարձեմ այդ փաստը ինքնին շատ խոսուն է։ Եվ այո, այո, ոչ թե միայն, ասենք, այսպես թեդեր, քաղաքական թեդեր քեզի նման, այլ ժողովուրդը գրնալալ նաև ճաշնակցական շարքայիններ, համագիրներ, դեղմը շատ այսպես դեղին մտածեմ, թե ինչու ճաշնակցությունը օրինակի համար ընդունեց Դեր-Պետրոսյանը, բայց գարձեմ չընդունելը շատ ավելի մեծ պատուհաս էր եւ արդեն անհասկանալի քաղաքական ակտ կլար, քան թե ընդունիլը։ Այս մեկը հնագանաբար իր հագաստեցությունները, անդադարձները պիտի ունենա Հայաստանի քաղաքական ճաշտին վրա։ Ճիշտ է, այսօրվա նախագահական ընտրության թեման է, որ առավելապես գշոշափվի, բայց այս երևույթը հավանաբար կարելի չէ գաբել միայն նախագահական ընտրություններուն։ Սակայն այստեղ ուրիշ երևույթը գարանցնանա, որում մասին պետք է լրջորեն մտածել, ես կարծեմ, որ կարևորն է այստեղ ծեր
desagede. Հայաստանի կառավարության մեջ այսօր տաշնակցությունը կորձնգերը, ճիշտ է, կոալիցիոնի համասայնական կառավարության մաս չի կազմել, համասայնություն չի ստորագրած պատկերված եւ հանրապետական գործակցությունների մեջ, սակայն կորձնգերության փաստաթուղթը ստորագրած է։ Այս հանդիպումը եւ մանավանդ այն փաստը, որ Լևոն Դերբեդրոսյանը հավանական տեխնատուները մեկն է հրաչիգա նախագահական ընտրություններում, ինչքանով գերնա իր աստեցությունը ունենալ, անդրադարձ ունենալ տաշտակցության եւ հանրապետական գործակցության հարաբերություններում վրա։ Դեսեք, կուսամ, որ որևէ այդպիսի անմիջական անդրադարձ չունենար, որովհետեւ հարաբերական գործակցությունը տաշնակցության հրամանչարն էր ամեն մեկ քաղաքական քայլի կամ քաղաքական հանդիպման ընթացքին, եւ Քավլիցի, որ տաշնակցությունը հրամանարն է հարաբերականներին կամ որևէ մեկ այլ քաղաքական ուժը իր որևէ մեկ տեսակի հանդիպումը ունենալու համար։ Մենք այս հանդիպումը ունեցանք, որովհետեւ թիմում կդարված էր մեզի ունենալու այդ հանդիպումը։ Մենք չէ որ ասենք թռներ կացինք զառնելու, այլ հանդիպումը մեզ ասենք ուզվեցավ եւ մենք ընդառաջեցինք։ Հիմա Սիր Բարոն Դերբեդրոսյանի նախագահական տեղնազության ակնարկեցիր, անշուշտ ժամանակը ցույց պիտի տա, որ Բարոն Դերբեդրոսյանը նախագահական տեղնազու գառաջատրվի թե ոչ։ Մենք անշուշտ այս հանքրվանին խորինք, որ Բարոն Դերբեդրոսյանը ճիշտ տեղնազուն կամ ճիշտ ասենք նախագահ չլար Հայաստանի համար, այսուհանդերձ գանխեմ հարցումը, որ գրնալալ թուն քիչ առաջ քիչ վերջ հարցնեիր ինձ։ Մենք ուղղակի տրագանորեն պիտի մոդենայինք, եթե Բարոն Դերբեդրոսյանը իր տեղնազունությունը առաջացրեր, որովհետև մրցակցության մեջ լավագույն ցևով գշահի մեր ժողովուրդը այդ քաղաքական մրցակցության մեջ, եւ եթե Բարոն Դերբեդրոսյանի համախոհներ կան, խնդրեմ թող ունենան այդ առիթը Բարոն Դերբեդրոսյանին կվերարգելու, եւ նաեւ այդ մրցակցության մեջ այդ դարբերը ասենք այլընտրանքներում մեջ են մեր ժողովուրդը առիթ ունենալ լավագույն նախագահը ընտրելու։ Այդ իմաստով այսօր հետաքրքրական խնդիրը կարձարձվի Հայաստանի մամուլի մեջ, նախ գանուխ է դագավին ասելու համար, որ թե Հայաստանի մամուլը ինչպես պիտի վերլուծի այս երևույթը, սակայն այն քանիմը թերթերը եւ մամուլի ներկայացությունները, որ արդեն անդրադարձած են այս հանդիպումին, որոշ երևույթներ կմատնանշեն, եւ ամենամեծակույն երևույթը, որոնք անդրադառնան, քաղաքապարական եւ քաղաքական փանավեճ ստեղծելու եւ երկու քաղաքական եւ քաղաքապարական փևերացած ուժերու միջև մրցակցություն դեսնելու ցանկությունն է, որ Հայաստանի քաղաքական կյանքը բամը քիչ վեր կբարձրացվի իր այսօրվան քիչ անթիմակից անքույն քաղաքապարական քաղաքական իրականության։ Դու քաղաքապարական եւ քաղաքական այս փախումը ինչքանով դրական կարճավոր է։ Բացարձակ գերբով դրական է։ Կգարձեմ, որ Հայաստանի քաղաքական մշակույթի եւ քաղաքական իրականության հասունացումը անպայման որ պետք է հոն հասցնի արդեն, որ քաղաքապարները ըլլան այն եզրերը, որոնք մեր ժողովրդի զավակներուն առիթը ստեղծեն, օրինակ որոշելու, որ գուզեն տաշնակցությունը դեսնել, թե օրինակ համար գուզեն ՀՀՇ-ն դեսնել կամ Պարկավաճ Հայաստանը դեսնել, թե հարաբերականները դեսնել պաշտոնի վրա, որովհետև այսօր գա իրականությունը, եւ քիչ առաջ ճուն ակնարկեցիր ադոր, եւ ես կուզեմ վերադառնալ այն հարցին, որ օրինակի համար Հայաստանի մեջ արդեն համադարած այսպես համոզում գա, որ Սերժ Սարկիսյանը արդեն նախագահական բանը պիտի ելա տեղնածուն եւ վերջիվերջո բան նախագահ պիտի ընտրվի։ Գիտեք, ASCII-ը մեծ բադուհաս է այս տեսակի վերաբերմունքը, այս տեսակի սկեպտիցիզմը մեծ բադուհաս է մեր ժողովրդին համար։ Տաշնակցությունը չի գրնար ընդունիլ այդ տեսակի մոդեցում, եւ ադիգա մասնավոր կգադարվի, որբեսի ժողովրդի մոտ ստեղծվի այն
միտքը, որ արդեն նպատակ չունի պայքարիլը, անիմաստ է, անհետեթ է, որովհետև չգիտեմ Ռուսաստանի ընդրությունը գադարված է արդեն, Ռուսաստան արդեն ընդրած է իր տեխնազուն, Միացյալ Նահանգները ընդրած են իրենց տեխնազուն, կամ չգիտեմ ով ընդրած է իր տեխնազուն, ասիկա ժողովուրդը ջնշելու, ժողովուրդը արդեն գաղաբարելու մի դող մոտեցում է, որ մենք մերժելով կմերժենք, մերժած ենք ասկի առաջ, մեզի ասկային ժողովի ընդրություններն առաջ կսեին, որ հարաբերականները մինչև ձայր ցերթեն պիտի պայքարին, եւ պիտի ցկեն, որ նույնիսկ 5% ապահովեք ասկային ժողով մուտք գործելու համար։ Փաստորեն այդպես չեղավ, այո պայքարեցան մեր դեմ, պայքարեցան իրենց բոլոր միջոցներով, բոլորը պայքարեցան, սակայն մենք այս հանգրվանին եկած ենք առաջադրելու մեր տեխնազուն, ասելու համար ասոնք են մեր քաղաքապարները, ասոնք են մեր տեխնազուները, մենք որևէ մեկուն թեմ պայքար դանելու, գրվելու խնդիր չունենք, սակայն ունենք քաղաքապարներ, ունենք լուծումներ եւ ունենք առաջադրանքներ, որոնք կհրամցնենք մեր ժողովրդին։ Վերջին հարցումը, որով արդեն մեր ժամանակը սկսած իրավարդին հասցել, Ալեքսանդր Արզումանյանը այս սանդուղին առիթով հետևյալ հայտարարություն արած է. ՀՀՇ-ն Տաշտակցությունը համարում է լուրջ թերագադարություն ունեցող քաղաքական ուժ։ Եվ ըստ այդմ, անշուշտ, Տաշտակցության տեխնազուն կարող է լուրջ թերագադարություն ունենալ նախագահական ընտրությունների ժամանակ։ ՀՀՇ-ի անցնող դաստամյակի կամ մեկուկես դաստամյակի վերաբերումը Տաշտակցության նկատմամբ եւ ՀՀՇ-ի ներկայացուցիչներն Ալեքսանդր Արզումանյանի այս հայտարարությունը, որ կատարված է այսօր, սեպտեմբեր 29-ին, դուք ինչպես կտեսնեք, ինչու ՀՀՇ-ն կամ ինչպես ՀՀՇ-ն գրծավ այդ հակաթաշնակցական կամ թաշնակցության նկատմամբ ժխտական վերաբերումի այդ տարիներին, գադարել այս անցումը եւ հանգած թաշնակցությունը համարել երկրի մեջ լուրջ քաղաքական թերագդարություն ունեցող ուժ։ Նախ ուրախ եմ, որ պարոն Արզումանյանը այդ հայտարարությունը գադարած է, նաև ուրախ եմ, որ ինք կամ եթե ինքը նաև ՀՀՇ-ի կողմը է, որ գարդա այդվի, ինչպես ծեր լուրը գսե, ուրախ եմ, որ արդեն սկսած են հաշվի նստել այն իրականության հետ, որը մեզի բարձ եղած է շատ-շատ ոնց, մենք այսօր ոչ թե միայն լուրջ ներգայություն ենք խորինք, որ լավագույն այլընտրանք ենք ժողովրդին համար, որ մեզի կդանի թեպի ավելի վառ ավակը։ Գրնանք ասել, որ Հայաստանի քաղաքական կյանքը այս հանդիպումով եւ նաեւ այլ երևույթներով գուկագամած կամած իր բնական հունին վերադառնալու, ուր յուրաքանչյուր քաղաքապարական ուժ, յուրաքանչյուր քաղաքական ուժ իր համապատասխան եւ արդար դեղը վերակտնե Հայաստանի քաղաքական թեմին վրա։ Եսեք որքանալ որ կարեւոր երևույթ է այս հանդիպումը, եկեք շատ չմեծնենք ադուր կարեւորությունը։ Թրագան դեղաշարժմն է, գուսանք, որ այս թրագան մտնոլորդը ընդհանրապես վարագիչ կլա բոլորին։ Եվ ուրեմն քաղաքական հարցության վրա մենք մեր ընդրաբայքարը կդանինք, եւ ուրեմն ինչու՞ չէ նաեւ ատկե գոգտվի նույն այդ Հայաստանի քաղաքական թաշը, որոն ակնարգեցիր։ Ես համոզված եմ, որ մեր երկրի հարաշքիմությունը, այո, կդանի հոն, ուր բոլոր ուժերը արդեն քաղաքապարական քաղաքական հարթության վրա է, որ իրենց տարբերությունները գլուցեն ոչ թե փողոցային եւ հաժան մագարտակներով։ Շնորհակալություն այս հանդիպումին համար։ Ես վստահ եմ, որ հարաճիգա շփատներում մենք բավական արիք պիտուրանք ցես հյուրընկալելու, որով այս հարցերը մեր ժողովրդին համար լուսաբանություններ կբանչեն, եւ վստահ եմ, որ դուք պատրաստականությունը կայտնեք քալու եւ մեր ժողովուրդը լուսաբանելու նման հարցերու կծով, որով Հայաստանի քաղաքական տաշը ըստ երևույթի մինչեւ փետրվար հետս էլ է պիտի շիգանա եւ ավելի քաղաքական սուր երևույթ ստանա։